Armen Charchyan-ի ձերբակալության պատճառը հենց այս ձայնագրությունն է, որտեղ պրոֆեսորը իր աշխատակիցներին հորդորում է անպայման մասնակցել ընտրություններին։ Քնչական կոմիտեն սա համարել էր օրենքի խախտում ու հարուցել էր քրեական գործ։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ դատախազությունը դիմել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Քանի որ Չարչյանը պատգամավորի թեկնածու է, նրա հանդեպ քրեական հետապնդում հարուցելու և նրան ազատությունից զրկելու համաձայնություն ստանալու միջնորդությունն ուղարկվել է հենց կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Բժշկի կողքին նախաձեռնությունը սկսվեց ձերբակալությունից ժամեր անց։ Չարչյանին աջակցելու համար սկսվեց ստորագրահավաք։ Նրան ազատելու պահանջով հանդես եկավ մայրաթոռը։ Պրոֆեսոր Չարչյանը եկեղեցու նվիրյալ զավակ է, անվանի բժիշկ ամբից կենսագրությամբ անձնավորություն, ուստի իրավապահ մարմիններին հորդորում են կանհապաղ ազատ արձակել պրոֆեսոր Չարչյանին և գործել օրենքի շրջանակում, զերծ մնալով անձի արժանապատվությունն ու հեղինակությունը նսեմացնող և իրավունքները ոտնահարող գործողություններից։ Նույն պահանջով է հանդես եկել նաև Իզմիրլյանի ամբողջ անձնակազմը։ Հիվանդանոցի աշխատակիցները շեշտում են, որ մարդուն իր հայացքների համար հետապնդելը անթույլատրելի է։ Կոլեկտիվը վստահեցնում է, որ իր ղեկավարի կողքին է։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։